10 ամս վանդմիջումից հետո տաճատ վարդապետյանը ներկայանում է 180 աստիճանով փոխված արտաքնապես եւ ներքուստ։ Փորձեց հաջողություն փոկել։ Ինչպես տեսնում եք, տեսքս բարետես է, մարտական, նիհարել եմ, այո։ Եվ իրոք, աչքի համար տեսանելի փոփոխությունն արտահայտվում է կիլոգրամներով։ Տաճատ Վարդապետյանը քաշ է գցել մի ամբողջ 20 կիլո։ 115-ի դարձա 95։ Այնպես որ 10 տարվա падգամավորական կենսագրություն ունեցող Վարդապետյանը նորից խորհրդարան կմտնի մաշված փորով։ Падգամավոր էիք, շատ էիք դիտում։ Գիտեք, падգամավոր էի, բարձապես ռեժիմս, գրաֆիկս մի տեսակ անկառավարելի էր, երբեմն ուշ։ Երբեմն Ես միշտ գնահատում եմ ձեր վսեմ հումորը, ահա, փորս բավական մաշվել է, հա, տեսքս ավելի բարետես դարձել, դա էլ հաստատեք։ Պատգամավորական դաթարը Տաճատ Վարդապետյանին ստիպել էր սպորտով զբաղվել, լողում է, օրական գոնե 10 կիլոմետր քայլում եւ իհարկե առողջ սնվում, բուսականն է գերակշռում, ինքն իրեն խոսք է տվել, թույլ չի տա, որ մանդատն իր առողջ ապրելակերպի վրա ազդի։ Ես նորից մի սեմ ուտելու, բայց ուտելու եմ տավարի, հավի, խոզի եւ գառամիս, այո, հա։ Դա փոփոխության մի կողմն է, մյուսը ներքինն է։ Տաճատ Վարդապետյանը հարցազրույցի եկավ եկեղեցուց, որպես կանոն մասնակցում է պատարակների, ինչպես ինքն է ասում, ինքնամաքրվում։ Այս ամիսներին շարունակել է ղեկավարել Ջավախահայերին միավորող կազմակերպությունը, բիզնեսներ ունի, որոնք շարունակեն ընտանիքի անդամները։ Ծննդավայր Ջավախքում էլ հող էր մշակում։ Մի տեսակ են կարոտախտը կար, դրա մեջ կար վերադարձ ակունքներից եւ այդ հողից ես նույնպես ուժ էի ստանում եւ ուժ ստացա։ Պոետ Վարդապետյանը հայերի գյուղում հող էր մշակում ու ասմունքում, չի թաքցնում։ Այս ընթացքում հիասթափություններ շատ են եղել, ոչ մանդատի հետ կապված։ Այդ պահերին Սևակն է օգնության հասել։ Անկումներով են բարձրանում վերև, ուրախացնելով գուցե շատերին։ Անցած գումարման խորհրդարանում Տաճատ Վարդապետյանին նաև չեմպիոն էին ասում։ Հաղթեց աշխարհի չեմպիոն Մագնուս Կարլսենին, ամսաթիվ այն դիր է հիշում, 2014-ի հունիսի 20-ին։ Դրանից հետո Տաճատ Վարդապետյանը շախմատ է խաղում միայն համակարգչի հետ։ Իր հաղթանակից հետո պարտվելուն պատրաստ չէ։ Անհոգ կյանքն ընդհատել է Մուկուչյանի զանգն ու շնորհավորանքը։ Հրեր Թոմասյանի փոխարեն ինքն է ազգային ժողով գնում, ՀՀԿ ցուցակով հերթն իրենն է։ Ինձ ասում են Հերիք Թաղցեսով միամիտ պոետ։ Պատգամավորական 11-րդ տարին կսկսի 10 ամսվա կուտակած լիցքերով եւ իհարկե իր գրած տողերով։ Փառք ու անուն, քո գործին կաց, կեր ու խմիր, ոնց խայամներ անում։ Շաքե Ղազարյան, Ալբերտ Գալստյան, Շամիլ Ռադվական։